հայտարարված է անժամկետ նստածուից, միջև ինձ թվում է, որ արձագանքը լինելու է մեծ եւ ամբողջ աշխարհում մեր հայրենակիցները միանալու են ամեն մեկը յուրովի։ Ինչու հենց Նեմեսիսի արձանի մոտ։ Նեմեսիսը դա արդարադատության խորհրդանիշն է։ Ես առավոտյան ժամը 10-ին շարժվել եմ Սարդարապատի հերոսամարտի հուշամալիրի տարածքից որպես հաղթանակի սիմվոլ եւ եկել եմ արդարադատության խորհրդանիշի մոտ շարունակելու նստածույցը։ Այսինքն դուք հույս ունեք, որ մեծ արձագանք է գտնելու այդ ձեր պահանջների կատարման առումով դրական տեղաշարժ լինելու, հա։ Գիտեք, անկեղծ ասած, ես շատ բանում եմ համոզված։ Ես համոզված եմ, որ նման այս իմ կողմից նախաձեռնած ակցիան շատ մեծ արձագանք է ունենալու մեր սփյուռքի մեջ եւ ինչի՞ չէ այստեղ տեղի մեր բնակության մեջ։ Ինչի համար են կընտրել նաեւ հենց Նեմեսիսի արձանը, որտեղ սա մեր առջևում հանրային ռադիոն է, կողքի հետ պետ համալսարանը, բուհերով սա երիտասարդության եւ ազատ ձայնի խաչմերուկն է, որը հենց հատվում է արդարադատության խորհրդանիշի հուշարձանի առջև։ Ինձ թվում է, որ բոլորը, ամեն մեկը իր կողմից յուրովի արձագանքելու է, եւ բավական է, էլի ինչքան մենք լռենք։ Լռելը բերում է ավելորդ զոհեր, լռելը բերում է ոչ թե ավելորդ զոհեր, այլ չկանխատեսված, մեր համար չկանխատեսված զոհեր։ Գուցե շատերը սպասում են, որ լինելու են հերթական զոհերը, բայց իմ համար դա անընդունելի է։ Ավելացնել սև հագած մայրերի թվականակը մեր լռության, դա անթույլատրելի է։ Իսկ ամբողջ աշխարհը, հա, Եվրոպան, Ամերիկան, Հյուսային եւ Հարավային Ամերիկաներում տեղակայված գերտերությունները, նրանք ինչ են կատարում։ Ընդամենը լռությամբ նայում են։ Ես ուղղակի ուզում հարցնեմ, գուցե նրանք հայ արյունով հագուրտ են տալի իրանց կրքերին, իսկ նրանց մոտ արդեն ձևավորվել է այսքան պատերազմներից, այսքան արնահեղություններից ամբողջ աշխարհում, մերձավոր արևելքում, գուցե նրանք վամպիրի բան են ձեռք բերել, նրանց ատամները արյուն է ուզում, որպեսզի հագուրտ տան իրանց բանին։ Բավական է, եկեք կանխենք միասին, հա։ Պանիսյան, դուք դդարի եք ենթարկվել, հա, վերջերս ձեր առողջական վիճակը ինչպես եք գնահատում եւ արդյոք հետևանքները հաշվի առել եք։ Ուրեմն, ճիշտն ասած, ես սպասում եմ մոտ ժամանակներս եւս ծնկի հետ կապված բժշկական միջամտություններ, սակայն այս պահին իմ համար ամենաառաջինն ու գլխավորը մեկ բան է. ամբողջ աշխարհին կոչ անել ուշադրությունները դարձնել դեպի Արցախ, դեպի արցախահայություն։ Իսկ իմ ոտքը կբուժվի, այսպես չի մնա։ Մեր բժիշկներին շնորհակալ եմ, որ ինձ օգնում են։